себя ты потерял. Ты покинул берег свой родной. Семён, положи эту музыку, которую хочу, чтобы всегда положил. Без меня ты. Հայ ես, ախպեր։ Հա, օրեղբեր ջան։ Քու ցավդ տանեմ, հազիվ ես օտարության մեջ մի հատ զեմլյակ տեսանք, այ ախպեր։ Հələ աթոռը քաշին ես, նորմալ քաշի էլ ես, քաշվել, մաշվել չլինես, աթոռը հավեսով քաշի լրաստի ախպեր ջան։ Չի մնա ոչ մեկի։ Գրիշ, Վարդան եղբեր ջան։ Ուրախ եմ, ցավդ տանեմ։ Ոնց է տրամադրությունը։ Լավ չէ, եղբեր, լավ չէ։ Խի ախպեր, չի սազում։ Ես իմ կնկաս կասկածում եմ, էլի, դավաճանության մեջ եմ կասկածում, եղբեր։ Լավ, էլի, այ ախպեր, այս ինչ ես ասում։ Խի։ Եղբեր, աշխատող տղա եմ, էլի, ես, լե, Օմսկ եմ 5 տարի աշխատել, հետո դուս տեղափոխվանք Պսկով, ընդուց էս 3 տարի արդեն Վլադիվոստովսկ ենք, էլի։ Եղբեր, ուր ա Օմսկը, չէ, Վլադիվոստովսկը, նագլի հեռու են, չէ, իրարից, տեսան հեռու են, չէ։ Ախպեր, որ քաղաքը գնացինք, նույն էլեկտրիկն ա մեր տուն գալի, եղբեր։ Արա լավ, էլի, այ ախպեր ջան, էս ինչ վատ բան ասիր։ Գալիս են Ռուսաստանից կնանի, պավատկիկը վերցում են, գիտեն լավ բան են անում, եղբեր։ Արա ցավդ տանեմ, սրտիդ մոտիկ չընդունես, մեռնեմ ջանի։ Բա դու ուր դու տղա ես։ Արտաշատցի եմ, եղբեր։ Ոնց։ Ախպեր, ես էլ եմ արտաշատցի։ Արա вообще խարև դուրս եկանք, արա ցավդ տանեմ։ Եղբեր ջան։ Բա ստե ուր ես մնում։ Հենց են Պերվամայսկի պերեուլը, եղբեր ջան։ Ոնց։ Ախպեր, ես էլ եմ մտե ապրում։ Բա ո՞ր շենքն ա ձերը։ 35 շենքը, եղբեր։ Ոնց։ Ախպեր, էդի մեր շենքն ա, արա ցավդ տանեմ։ Ոնց է ձեր շենքն ա, եղբեր։ Աբա մեր շենքն ա։ Էլի ո՞ր պատիզն ես ապրել։ Երկրորդ։ Բա հարգը։ Երրորդ։ Ախպեր, էս հարևան ենք, այ ցավը տնեմ, նույն հարգը, նույն պատիզն ա, այ ցավը տնեմ։ Կյանքիդ մեր, Քանի տարի տարի իրար հետ ոնց իրար չենք տեսան։ Արա, ես իմ ախպեր, տարբեր ժամեր ենք էլի գործի գրում, եղբեր։ Բա ո՞ր կվարտիրն ա ձերը, 25-ը թե 26-ը։ Եղբեր, 24-ն ա մերը։ Չէ, ախպեր, չէ լավ է։ 24-ը էդի մեր կվարտիրն ա, էդի 10 տարին դե ապրել ենք։ Եղբեր ջան, մի քիչ երևի շատ ես խմել, սամագոնի տակ ես էլի մնացել, տարիքդ էլ առել ես, լավ չես հիշում, ցավը տանեմ, 24-ը էդի մեր կվարտիրն ա, 5 տարի անդե ենք ապրում արդեն։ Արա ջահել ջան, ես քեզ ասում եմ, որ 24-ը էդի մեր բնակարանն ա, մեռնեմ ջանիդ, ու ես էդի հավեսով անց հիշում եմ։ Եղբեր ջան, երևի մի քիչ շատ ես խմել, նորից եմ կրկնում։ Էդի վատ բան չկա դրա մեջ, մոռացել ես, խմել մոռացել ես հիմա, եղբեր։ 24-ը մեր կվարտիրն ա, ցավդ տանեմ։ Արա դե լսի քեզ ինչ եմ ասեմ, այ ջահել։ Ես կարամ եմ լիտրերով խմեմ ու կասկածով ման գամ իմ ասածի վրա։ Ասում եմ 24-ը էդի մեր կվարտիրն ա։ Եղբեր, եթե դու կասկածող ես ման գալի, իմացի գտել ես ու մեկի տեղը լիքը, որովհետև ես քո ասածների վրա լիքը կասկածում եմ։ 24-ը մեր կվարտիրն ա։ Հեռանում, թողեցի մեծանում, մեկ ես Вот дают, а? Армяне, отец и сын, как напьются, совсем друг друга не узнают. Ищи себя, любимый.